ընդհանուր առումով ասեմ, պատերազմի ժամանակ ստացված, այսինքն այս պատերազմի կամ այս սրացման ժամանակ ստացված վիրավորումների բնույթը զենքերի տեսակներին չեմ կարող մանրամասն անդրադառնալ, որտեղ զուտ մասնագիտորեն շատ չեմ տիրապետում, մեր կոլեգաները պաշտպանության նախարարությունից հավանաբար ավելի լավ կանդրադառնան դրան, բայց վիրավորումների ճնշող մեծամասնությունը 100%-ին ձգտող, կարելի այսպես ասել, ականապայթյունային վիրավորումներ են, ոչ հրազենային, որովհետև փաստացի այս պատերազմը այնպես է ստացվել, որ օթային կամ հրետանային կամ թրչող անօթաչու սարքերով պատերազմ է, և մեր վիրավորների ասացի ճնշող մեծամասնությունը ականապայթյունային են, մարմնի մեջ բազմաթիվ բեկորներով, և հենց այդ բեկորներն են կամ պայթյունի ուղիղ ուժը, որ առաջացնում են վիրավորումը կամ դժբախտաբար նաև մահը։